Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը ավելացել է 150-ով, հրապարակվել են վերջին օրվա թվալները։ Ինչպես է կազմակերպվել դասափրոցեսը Երևանի դպրոցներում, հորիզոնի նկարահանող խումբը շրջայց է կատարել։ Սահմանադրական դատարանը նոր անդամներ ունի, խորհրդարանը այսօր փակ գաղտնի քվեարկություն է անցկացրել։ Պետք է արդյոք մայրաքաղաքին գլխավոր ճարտարապետ Երևանի քաղաքապետը մեկնաբանել է իր հայտարարությունը։ Դատարանը մասնակի բավարարեց պաշտպանների միջնորդությունը, Քոչարյանի գույքի մի մասը ազատվեց կալանքից։ Անտարային հրդեհներ Միացյալ Նահանգներում տարերքը նաև քաղաքական առաջակատումների պատճառ է դարձել։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վերջին մեկ օրում կորոնավիրուսով վարակվածների թիվը Հայաստանում ավելացել է 150-ով, իրականացվել է 2761 թեստավորում, դրական թեստերը կազմել են 5.4%. Առողջացել է 248 մարդ, գրանցվել է 1 մահ, մահացածը 65 տարեկան տղամարդ է, ունեցել է քրոնիկական հիվանդություններ, այլ պատճառներով մահվան դեպքերի թիվը ևս ավելացել է 1-ով։ Այսպիսով սեպտեմբերի 15-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 46119 դեպք, 41941 մարդ առողջացել է, ինչը կազմում է վարակվածների ընդհանուր թվի 91%-ը։ Մինչ օրս կորոնավիրուսից մահացել է 920 մարդ, եւս 283 կորոնավիրուսով վարակված քաղաքացիներ մահացել են այլ պատճառներով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այսօրվա դրությամբ բուժում ստանում է 2975 մարդ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու կառավարության մի խումբ անդամներ այսօր հառավարության մասնակցել են Երևանի Ռաֆայել Իշխանյանի անվան թիվ 153 հիմնական դպրոցի բացմանը։ Վարչապետը Facebook-ում գրառում է արել այդ մասին։ Վերակառուցված դպրոցում սովորում է շուրջ 700 աշակերտ, սակայն պայմանները թույլ են տալիս, որ այն ընդունի մինչև 950 երեխայի։ Վերակառուցման ընդհանուր բյուջեն կազմել է 1.3 միլիարդ դրամ։ Նիկոլ Փաշինյանը դիմել է աշակերտներին և ուսուցիչներին, խնդրելով պահպանել հակահամաճարակային կանոնները ի նպաստ բոլորիս առողջության։ Այնուհետև կառավարության ղեկավարը շրջել է դպրոցում, ծանոթացել իրականացված աշխատանքներին և ուսման համար ստեղծված պայմաններին։ Առաջին դասարանցիների համար ուսումնական տարվա մեկնարկը տրվել էր 3, իսկ այսօր դպրոց են գնացել նաև առաջինից բարձր դասարանցիները։ Մեր նկարահանող խումբը այցելել է Երևանյան մի շարք դպրոցներ և հետևել, թե արտակարգ պայմաններում դպրոց հաճախող աշակերտներն ու ուսուցիչները ինչպես են պահպանում հակահամաճարակային կանոնները։ Դպրոց մտնել միայն դիմակով ինչ է, լինի 1.5 մետրի հեռավորությունն իրարից պահել ու ջերմաչափվել, որովհետև մեծերն ասում են, որ կա կորոնավիրուս կոչվող մի վտանգավոր վարակ։ Աշակերտները սա կարող էին տեսած լինել ֆանտաստիկ ինչ-որ ֆիլմում, բայց որ այն իրականություն կտեղափոխվեր, ամենավառ երևակայության դեպքում էլ չէին պատկերացնի։ Բրավո, այս կողմը ավարտեցի։ Ծաղիկ, փուչիկ ու նման բաներ արգելված են, հանդիսավոր միջոցառում չկա, բայց ավելի լավ է բոլոր սահմանափակումների հետ համակերպվել, քան նորից հեռավար ուսուցման անցնել։ Ծնող թե երեխա այս կարծիքին էին։ Առանց այդ էլ մենք չենք կարողանում նրանց հեռացնել համակարգչից, այդ սմարթֆոններից եւ այլն, եւ նրան գումարվեց նաեւ այս հեռավար ուսուցումը, եւ առողջության համար լավ չէր երեխաների, եւ նաեւ ժամանակի առումով։ Բարձր տրամադրություն ունեմ եւ ցանկանում եմ այս տարի ավելի լավ ուսումս, ավելի գերազանց լինի ուսումը։ Եթե նորմալ ճիշտ ձևով կրենք դիմակները, ապա դժվարություններ չեն առաջանա։ Ո՞նց է պետք ճիշտ կրել։ Պետք է քիթը փակ լինի եւ ականջներից կախված չլինի։ Որը հետ վերադառնալը դպրոց։ Չէ, նորմալ է։ Որը դասան է։ 5-րդ Դ։ Ո՞նց է տրամադրված։ Լավ։ Դավթաշենի թիվ 192 դպրոցը միայն այսօր ընդունել է 470 և ավելի աշակերտի։ Ջերմող երեխա չի եղել, ոչ ոքի տուն չեն ուղարկել։ Դիտարկում են առաջին դասարանցիների երեկվա այցը, կանոնները պահելու տեսանկյունից ակնկալիքները հուսադրող են։ Ի վերջո տրամադրվածությունը սա է. եթե բացվել ենք, փակվել չկա։ Ոչ մի երեխա
չխախտեց կանոնները։ Ոչ մի ուսուցիչ չասաց, որ երեխան խաղ էր անում դիմակով, երեխան իջեցնում էր կամ նորից էր դնում։ Իրապես չենք ունեցել այդպիսի դեպք։ Ես չգիտեմ հետագայում ինչպես կշարունակվի դա, բայց երեք մենք չենք ունեցել դա։ Հարմարվենք դժվար իրավիճակին, հաղթահարենք ու անցնենք բնականոն կյանքին, Ալեքսանդր Բլոկի անվան թիվ 122 դպրոցում աշակերտներին այսպես են ոգեշնչել։ Մեզ համար եւս պարտադիր կանոններ կան դպրոց մտնելուց, դա դիմակն է, ինչի ես հիմա կրում եմ, պետք է ախտահանել ձեռքերը, պարտադիր։ Ահա, խնդրեմ։ Ջերմա չափվում ենք, նորմալ է ջերմաստիճանը, մենք կարող ենք անցնել առաջ։ Զանգը հնչեց, բայց երեխաները դուրս չեն գալու, մենք դա գիտենք ըստ ուղեցույցի։ Խաղալու համար միջանցք դուրս գալ չկա, նախաճաշն էլ ընդմիջման ժամին տեղում նստած։ Զի ուղում են դիմակներն։ Կամիլա ջան, տեսնեմ ապրում։ Դու հայտն ես, չէ՞։ Իհարկե։ Դու լավ ես սովորում։ Այո։ Որ առարկան ես ամենաշատը սիրում։ Մաթեմատիկա։ Երեքի ցանած։ 2 4-ին գումար ես, չէ՞։ 8 Հիմա քո արջև, քո գիրքն է, չէ՞, դերված, ի՞նչ ես է, ճարը կբացես ցույց տաս։ Դե քանի որ դու եկա դասամիջոց եկա, ընդամենը մեզ էսի հարցին կարթալ ու վсё։ Հա, հələ չկարթաս, այդ ի՞նչ է, մի հատ ինձ համար կարթա։ Էսի։ Հա։ Սա։ Գանձարան այդ թեպա նաս, դու կդառնաս հարուստ մարդ, թե թե վեր այնտեղ չես գտնի գոհար ոսկի ու կամ արծաթ։ Այս ի՞նչ գանձարանի մասին է խոսքը, ի՞նչ հասկացա։ Գանձարան դե այդ բառը դեռ չգիտեմ, դա ինչ-որ չի բացատրում։ Մեկ-մեկ շունչս կտրվում է, քիթս բացում եմ, խոստովանում է Դավիթը, բայց հետն էլ տղամարդուն վայել տրտընջալ չունի։ Դիմակ կրելուն մի քիչ էլ կդիմանա, ինչև վտանգն անցնի։ Դե ինձ թվում է մի տարուց հետո մի քիչ սպասեն կանցնի։ Այս ուսումնական տարվա առանձնահատկություններից մեկն է, ուսուցիչը չի կարող մոտենալ, աշակերտի ձեռքը բռնել, գրել, սովորեցնել, ամենը հերվից պետք է անի, դժվար է, բայց այլ ընտրանքը գտել են։ Ես ցույց եմ տալիս ձեռքիս ունենալով որևէ մի նմուշ, տետրը, թեկուզ, որտեղից պիտի սկսեն գրել, ինչպես պիտի սկսեն գրել, փորձում ենք հաղթահարել։ Անգամ ասել են, որ տետր եւ օրագիր պետք է ունենան աշխատանքային, գրիչներ, մատիտներ, բայց մենք չենք ձեռք տալու։ Այսինքն ես օրագիրը անգամ չպիտի վերցնեմ եւ դինատական չդնեմ։ Հաղորդակցվելիս շատ կարեւոր է նաեւ մարդու միմիկաները տեսնելը, հա, եւ այն, եւ նույնիսկ ուսուցիչը շատ ժամանակ առանց խոսքի էլ, չէ՞, իր դեմքի արտահայտությամբ ցույց է տալիս, բայց եթե փակե դեմքի միմիկայի այս հատվածը, դա կարող ենք աչքերով իրականացնել, շփվել միմյանց հետ։ Ավակ դպրոցի աշակերտների հետ ավելի դժվար է, ասում է Երևանի թիվ 83 ավակ դպրոցի տնօրենը։ Եթե փոքրերին սովորեցնում ես, նրանք էլ պարտաճանաչ կրկնում են, ապա պատանիները սկսում են կանոններից խուսափելու հնարքներ գտնել։ Մեկ մոռանում են դիմակը, մեկ պատճառաբանում, թե շնչելու դժվարություն ունեն։ Առաջին դեպքի համար դպրոցը պատասխան ունի՝ դիմակ կտանք, իսկ եթե ընդդիմանում են, նրանց դասին մասնակցել թույլ չեն տալիս։ Այսօր մեկին արդեն տուն են ուղարկել։ Մի քիչ ինքնահաստատման խնդիր ունեն, մի քիչ էս տղայական պահերը կա, մի քիչ քմահաճույք է իրենց այսպես ծամածառությունների եւ այլն, բայց մենք կարողանանք բացատրել, հասկացնել։ Առաջին օրն է, հələ մենք էլ չգիտենք ոնց որ թե ոնց է լինելու, բայց արդեն հեսա հունի մեջ կընկնենք։ Այս տարի հանրակրթական դպրոցներում սովորելու է 397607 աշակերտ, իսկ առաջին դասարան է հաճախել 38186 աշակերտ։ 1280 ուսուցչի տրվել է աշխատանքի կազմակերպման ընտրության հնարավորություն, քանի որ ռիսկի խմբում են։ 2426 աշակերտի համար ուսումնական գործընթացը կկազմակերպվի կենտրոնացված հեռավար ձևով։ Գոհար Սարգսյան, Կորյուն Ղազարյան, Հորիզոն։ Ազգային ժողովում այսօր հարավության տեղի ունեցել սահմանադրական դատարանի 3 տեխնացուների ընտրությունը, հաշվի չանձնան ժողովը ամփոփել արդյունքները։ Դատավորների ընդհանուր ժողովի կողմից առաջադրված Երվանդ Խունդկարյանի ընտրությանը մասնակցել է 88 պատգամավոր, 2-84 կողմ 2 դեմ ձայներով նա ընտրվել է սահմանադրական դատարանի անդամ։ Հայաստանի նախագահի կողմից առաջադրված Արթուր Վաղարշյանի ընտրությանը մասնակցել է 88 պատգամավոր, 1-86 կողմ 1 դեմ ձայներով նա ընտրվել է սահմանադրական դատարանի անդամ։
Հայաստանի կառավարության կողմից առաջադրված Թեկնածու Էդգար Շահթիրյանը սահմանադրական դատարանի անդամ են տրվել 85 կողմ 3 դեմ ձայներով։ Ընդդիմադիր խմբակցությունները չեն մասնակցել փակ գաղտնի քվեարկությանը։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը այսօր լրագրողների հետ ճեպազրույցում պարզաբանել է իր հայտարարությունը Երևանի գլխավոր ճարտարապետի հաստիքը վերացնելու մասին։ Նա ասել է, որ այդպիսի մտադրության պատճառը կադրային խնդիրը չէ, ավելին այդ պաշտոնը զբաղեցնելու համար շատ ցանկացողներ եւ դիմողներ կան, կան նաեւ այլ տարբերակներ, քննարկվող եւ արդեն քննարկված։ Ես ուզում եմ գնալ ավելի թափանցիկ ճանապարհով, որպեսզի քաղաքականությունը, հա, ընդհանուր քաղաքաշինական եւ ճարտարապետական Երևանի չլինի մեկ մարդու, մեկ անձի շուրջ եւ մեկ անձի պատկերացումով, ես մտածում եմ այս ամենը ավելի ընդհանրական սարքել եւ ավելի բազմակողմանի սարքել։ Դրա համար է, որ այդ պաշտոնը ըստիս պետք է հանել և դրա տեղը կաշխատի խորուրդ կամ խորուրդ և խորուրդ և մարդ, որը այդ ամեն ինչը կուղեկցի մի քանի հոգով, այսինքն այդ մի հոգու շուրջ հավաքված և կենտրոնացված պրոցեսը մենք բաշխելու ենք տարբեր մարդկանց վրա, և այստեղ արդեն այդ բազմակարծությունը շատ ավելի լավ էֆեկտ է ունենալու։ Այս ուղղությամբ կոնկրետ աշխատանքներ ենք տանում, ուզում ենք սխեման, այսինքն սխեման ունենք գծած, հիմա քննարկման փուլում ենք, երբ որ կհաստատվի, նաև մեր հարգարժան ավականու անդամներին պետք է դիմենք, որ փոփոխություններ անենք հաստիկացուցակի մեջ և շարժվենք առաջ։ Այսօր Գյումրիում բացվել է Հյուսիսային արտաքին տնտեսական գործնեության սպասարկման կենտրոնը։ Բացմանը ներկա եղել պետեկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովանեսյանը։ Կենտրոնի գործնեությամբ հնարավորություն է ընձեռվում ապահովել մեկ հարկի տակ մեկ պատուհան սկզբունքով ծառայությունների մատուցումը, ինչը կհեշտացնի փաստաթղթաշրջանառության գործընթաց և կխնայի տնտեսվարողների ժամանակը։ Այսօր արտաքին տնտեսական գործնեության սպասարկման կենտրոնի բացմամբ կարող ենք հավաստել, որ մաքսային մարմին տնտեսվարող փոխգործակցությունը տեղափոխում է նոր և ժամանակակից հարթակ, հիմնված արդիականացված ենթակառուցվածքների և ժամանակակից տեխնոլոգիական լուծումների վրա։ Դիտարկելով քաղաք Գյումրիում արտաքին տնտեսական գործնեության սպասարկման կենտրոն առաջին նշանակալի քայլ, մաքսային մարմնում սպասարկման բարձր որակ ապահովող հաճախորդակենտրոն սպասարկման մոդելի ներդրման ուղղությամբ, նախատեսում ենք հետագայում ընդլայնել մատուցվող ծառայությունների շրջանակը, հիմնվելով արտաքին տնտեսական գործնեության մասնակիցների կարիքների և կիրառվող բիզնես գործընթացների առավելագույն օպտիմալացման և յուրացման առաջեշտության վրա։ Առայժմ կենտրոնը կծառայի որպես հյուսային մաքսատուն վարչություն, իրականացնելով մաքսատան վարչության համապատասխան գործառույթները, ինչպես նաև կկենտրոնանա հյուսային դարպասով արտահանումներին վերաբերող մաքսային ձևակերպումների վրա։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը Աննա Դանիբեկյանի նախագահությամբ դրմփակ ռեժիմով քննել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գույքի վրա դրված արգելանքի վերացման միջնորդությունը և մասնակի բավարարել է պաշտպանական կողմի միջնորդությունը, այսինքն գույք և ֆինանսական միջոցների ինչ-որ մասի վրա դրված արգելանքը հանվել է։ Որոշման հրապարակման ժամանակ լրագրողներին կրկին ներս չեն թողել, դատական նիստը շարունակվել է։ Քոչարյանի պաշտպան Հովանես Խուդո Հոյանը միջտորտել է պաշտպանական կողմին տրամադրել քրեական գործի ամբողջ նյութերը մարտի 1-ի դեպքերին վերաբերող մայր գործի հետ միասին։ Պաշտպանական կողմի հիմնավորումներին մեղադրող կողմը չի հասցրել պատասխանել, քանի որ աշխատանքային օրը ավարտվել է, նիստը մեկ շաբաթով հետաձգվել է։ Միացյալ Նահանգներում արդեն մի քանի շաբաթ է անտառային հրդեհներ են մոլեգնում, դրանք տասնյակ մարդկային կյանքեր են խլել և հազարավոր մարդկանց զրկել են հոթևանից, ստեղծված իրավիճակը նաև քաղաքական առճակատումների պատճառ է դարձել։ Միացյալ Նահանգների Օրեգոն, Կալիֆոռնիա և Վաշինգտոն նահանգներում օգոստոսից ի վեր մի քանի տասնյակ անտառային հրդեհներ են մոլեգնում։ Կրակն աննախադեպ ծավալի է հասել, խլելով 36 մարդու կյանք, այրելով գրեթե 2 միլիոն հեկտար տարածք, ավերելով հազարավոր տներ։ Հրդեհների պատճառով մոտակա բնակավայրերում օդում ծխի և մրի պարունակությունը վտանգավոր աստիճանի է հասել։ Հանրային առողջությանը հասցվող վնասն էլ ավելի է խորացել, հաշվի առնելով նաև երկրում մոլեգնող կորոնավիրուսի համավարակը։
Տասնյակ հազարավոր մարդիկ ստիպված են եղել լքել իրենց բնակավայրերը։ Մյուսներն անտեսել են տարհանման հրահանգը, որպեսզի իրենց տները պաշտպանեն կողոպտիչներից։ Կրակի տարածմանը մեծապես նպաստել է ռեկորդային շոգը, կայծակները և ուժգին քամիները։ Օթերևութաբանները շաբաթվա վերջին կանխատեսել են ամպրոպ, որը կարող է այնքան ցանկալի տեղումներ առաջացնել, սակայն կարող է նաև ուղեկցվել կայծակով և հրդեհի նոր բռնկումներով։ Միացյալ Նահանգների արևմտյան ափերին տիրող այս իրավիճակի հարցում Դոնալդ Թրամփի և նախագահական ընտրություններում նրա գլխավոր մրցակից դեմոկրատ Ջո Բայդենի կարծիքները տարբեր են։ Կալիֆոռնիա կատարած այցի ժամանակ Սպիտակ տան ղեկավարը համաձայնության չի եկել նահանգի իշխանությունների հետ այն հարցում, արդյոք հրդեհների մեղավորը կլիմայական փոփոխություններն են, թե կառավարման սխալը։ Կալիֆոռնիայի իշխանություններն ընդունել են, որ բավարար աշխատանք չեն տարել անտառային տնտեսությունները կառավարելու չորացած և դյուրավար բուսականությունը հեռացնելու հարցում, սակայն միևնույն ժամանակ մատնանշել են, որ նախկինի համեմատ ամռանն այժմ շատ ավելի շոգ է լինում, ձմռանը նույնպես։ Թրամփը, սակայն, կարծես չի հավատում գլոբալ տաքացմանը։ Շուտով կսկսի ցրտել, կտեսնենք։ Չեմ կարծում, թե գիտությունն ամեն ինչ գիտի։ Դոնալդ Թրամփի դեմոկրատ մրցակից Ջո Բայդենը մեղադրել է նրան, ասելով, որ Սպիտակ տունն անտեսում է կլիմայական փոփոխությունների ազդեցությունը։ Եթե մենք ևս 4 տարի հանդուրժենք այն, թե ինչպես է Թրամփը ժխտում կլիմայական փոփոխությունները, ևս քանի արվարձաններ կայրվեն անտարային հրդեհների պատճառով, քանի բնակավայրեր կհեղեղվեն, կդառնան հզոր փոթորիկների զոհ։ Եթե անհապաղ գործողություններ չձեռնարկենք, վիճակն ավելի աղետալի կդառնա։ Դոնալդ Թրամփը 2017 թվականին Միացյալ Նահանգները դուրս էր բերել կլիմայի հարցով Փարիզի համաձայնագրից, որը վավերացվել է 96 պետությունների, այդ թվում Հայաստանի կողմից, և նպատակ ունի համատեղ պայքարի միջոցով կայունացնել ջերմոցային գազերի արտանետումները մթնոլորտ։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Առայժմ այսքանը մեր հաջորդ թողարկմանը, սպասեք ժամը 20:00-ին։